Բարև ձեզ, մենք շարունակում ենք կրթության և գիտության բարեփոխումների Եվրոպ ռազմավարության մասին մեր քննարկումների շարքը, և այսօր տաղավար ենք հրավիրել կրթության տեսչական մարմնի աշխատակցուհի, հասարակագետ և մանկավարժ Հայաստան Գրիգորյանին, Հայաստան շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, իմ հարցաշարը հավանաբար կընդգրկի թե ձեր կես տասնամյակի մանկավարժական փորձը, թե ձեր հասարակագիտական մտածումները և ձեր այսօրվա այդպես աշխատանքային, հաստիքային գործը, որտեղ առնչվում եք անմիջականորեն, ինչպես նաև մանկավարժ եղած ժամանակ, և ուզում եմ սկսել այստեղից, որ առհասարակ հանրակրթական գործի կազմակերպման շուրջ կա երկու հիմնական և իրար հակադիր տեսակետ, ըստ մեկի ուրեմն պիտի որոշել, թե ինչ երկիր ենք ուզում ունենալ 10, 20-30 տարի հետո, ինչպիսին ենք պատկերացնում ունենալ տեսլական մեր պետության և ըստ այդմ դասավանդել, ըստ այդմ կրթություն տալ դպրոցում, և կա մեկ այլ տեսակետ, որ անհնար է, որ կրթությունը կարողանա ինչ-որ բան փոխել, պիտի փոխվի երկրի թե տնտեսական, թե հասարակական, թե մշակութային իրողությունները և այսպես մեխանիկորեն նաև կրթության դերը բարձրանա և կրթական ծրագրերը փոխվեն։ Դուք այս երկու տեսակետներից որի կողմնակիցն եք։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Այդ երկու տեսակետները ես կցանկանայի դիտարկել ոչ թե հակադրության, այլ միասնության մեջ։ Անխոս մեր երկրի ապագան զգալիորեն կախված է այսօրվա կրթությունից, այսօրվա կրթության որակն է կանխորոշում երկրի և հասարակության ապագա բարեկեցությունը, այդ թվում նաև տնտեսական բարեկեցությունը, քանզի այսօր կրթված անհատներն ու կրթված հասարակությունը վաղը պիտի կառուցեն հզոր տնտեսություն։ Եվ մյուս կողմից, իհարկե, կայուն կրթական համակարգ ունենալու համար անհրաժեշտ են կայուն ներդրումներ։ Կայուն ներդրումներ կարող են ապահովել միայն հզոր տնտեսություն ունեցող պետություններ։ Ասել է, թե կրթությունը և տնտեսությունը նույն հասարակական օրգանիզմի տարբեր օրգան համակարգերն են։ Եվ սրանց բնականոն գործունեության համար անհրաժեշտ է, որ երկու կողմերն էլ բնականոն կենսագործեն։ Այստեղ անհնար է կրթություն առանց տնտեսության և տնտեսություն առանց կրթության։ Մի տարբերություն կա, որ տնտեսության ազդեցությունը կրթության վրա կարճաժամկետ հեռանկարում շատ ավելի տեսանելի է, քան կրթության ազդեցությունը տնտեսության վրա։ Քանզի այո, այսօրվա ֆինանսական հոսքերը մենք տեսնում ենք, արվեց ներդրում, բայց այդ ներդրման ազդեցությունը մենք կարող ենք տեսնել մի քանի տասնամյակ անց։ Կրթությունն այն ոլորտը չէ, որտեղ կարելի է կարճաժամկետ որոշումներով հասնել հաջողության, սակայն հենց ձեր նշած այդ հակադրումը, երբ տնտեսական զարգացումը հակադրվում է կրթական զարգացմանը, կարծում եմ շատ վտանգավոր իրավիճակ է ստեղծում է թակարդ, որի մեջ մենք արդեն մի քանի տասնամյակ է հայտնվել ենք։ Սա կարծես այն 40 օտնուկի պատմությունը լինի, երբ 40 օտնուկ առաջին անգամ որոշեց հասկանալ, թե քայլելիս որ ոտքն է առաջինը դնում, և այդ օրվանից չի կարողանում քայլել։ Այսինքն, ավելորդ անդրադարձը շարունակ ռեֆլեքսիան մեզ զրկում է գործելու հնարավորությունից, և մենք հայտնվում ենք սպասողական վիճակում։ Տնտեսական զարգացումն ու կրթական զարգացումը չունեն գծային հարաբերություն, ուղղակի չեն հաջորդում իրար, սա շղթայական հարաբերություն է, հա, շրջանաձև, մեկի զարգացումը բերում է մյուսի զարգացմանը և այդպես շարունակ։ Սակայն եթե մենք սկզբնակետում ենք և անընդհատ սպասում ենք, որ ոլորտներից որևէ մեկը զարգանա, մենք հայտնվում ենք փակ շղթայում, և այդ փակ շղթայից չենք կարողանում դուրս գալ։ Այսօր վերջին ամիսներին ակտիվացել են կրթության, գիտության դերի մասին խոսակցությունները, և այդ խոսակցություններին հետևելով ես նկատում եմ, որ մարդիկ էլի գնում են այդ փակ շղթայի դրամաբանությամբ և ասում են, այսօր ոչինչ չենք կարող անել, այ մանկապարտեզից պիտի սկսենք կրթությունը փոխել, բայց մենք չունենք դրա ժամանակը։ Լավ, 30 տասնամյակ, մենք մանկապարտեզից 3 տասնամյակ, այո, մենք մանկապարտեզից չենք փոխել, բայց եթե այսօր շարունակենք այդ նույն գծային դրամաբանությամբ, մենք այդպես էլ չենք սկսի գործել։ Ուրեմն կարիք ունենք կոտրելու փակ շղթան և ինչ-որ տեղից սկսելու մեր բարեփոխումները, որը հետագայում, երբ արդեն կգնա իր հունով, երբ արդեն կունենանք որոշակի կայուն վիճակ, այդ փոխազդեցությունը կերևա, կրթությունը կբերի կայուն տնտեսության, կայուն տնտեսությունը կբերի հետագա կայուն կրթական համակարգի։ Լավ, Հայաստան, իմ հաջորդ հարցին նույնպես կարող եք ասել, որ ուզում եք դիտարկել հարցը ոչ թե հակադրության, այլ համամասնության ու ներդաշնակության մեջ, իսկ ես ուզում եմ հարցնել, ձեր կարծիքով ինչ պիտի տա դպրոցը առաջնահերթ երեխային,
քաղաքացիական, հա, այդպես գիտակցության զգացում, հասարակության, ազգի, պետության համար լավ քաղաքացի պիտի դարձնի, կրթի, թե գիտելիք պիտի փոխանցի, որն է համարում ամենագլխավորը հանրակրթության մեջ։ Կրթության նպատակի մասին նույնպես կարծիքները շատ տարբեր են, հա, շատերը դպրոցը հանրակրթական ուսումնական հաստատությունը ընկալում են այո որպես ուտ գիտելիքի փոխանցման վայր, մյուսները դնում են ավելի այլ նշաձողեր, մենք ունել պետք է պատրաստենք քաղաքացի, մարդ։ Անշուշտ կրթության նպատակը կոլեկտիվ հիշողության փոխանցումն է, ավակ սերունդը իր իմացածը եւ ոչ միայն գիտելիք, այլև կենսափորձը, այն ամենն ինչ միայն չոր գիտելիքով չես հաղորդի, բերում է եւ փոխանցում է կրտսեր սերունդին, նաեւ տալիս է հնարավորություն այդ փոխանցված փորձի վրա յուրակերտելու սեփական փորձը եւ այդպես զարգանալու։ Ես կուզեի դպրոցը դիտարկել որպես մարդու կյանքի բավական երկար մի ժամանակահատված։ Եթե վերցնենք, որ մարդը միջինում ապրում է 80 տարի, լավ, իր կյանքի 1/4-ն անցկացնում է ուսումնական հաստատություններում։ Ընդ որում 12 տարին դրանից պարտադիր, հա, եթե մենք նախադպրոցական ու բուհականը կարող ենք ընտրել, ապա դպրոցական կրթությունը պարտադիր է։ Սա հսկայական ժամանակահատված է, որտեղ ձևավորվում է մարդը։ Եվ սա նաև մարդու կյանքի այն ժամանակահատվածն է, երբ երեխան հնարավորինս ազատված է սոցիալական բեռից եւ հնարավորինս ազատ է, որը նորը ընկալելու, հա, նա չունի այն խոչընդոտներ, որն ունի արդեն ավակ սերնդի ներկայացուցիչը, քանի որ գնա տարիքի զուգահեռ ինքնակրթվել է, դժվարանում է կրթություն ստանալը, նույնպես բարթանում է, առաջանում են պարտականություններ, ժամանակի սղություն, իսկ այդ դպրոցական տարիքը ամենաազատ, ամենաբարենպաստ շրջան։ Երեխան անցկացնում է այստեղ 12 տարի։ Դպրոցը ղեր նպատակ պիտի ունենա՝ երեխայի տարիները դարձնել հետաքրքիր, դարձնել լավը, ստեղծել միջավայր, որտեղ երեխան բնականոն կզարգանա։ Այ այդպիսի միջավայրում թե գիտելիքը կփոխանցվի, թե քաղաքացին կձևավորվի, թե վաղվա ընտանիքի հայրը, մայրը կձևավորվեն, թե կձևավորվի տնտեսական մարդը, քաղաքական ու սոցիալական մարդը։ Այսինքն մենք խնդիր ունենք հիշելու մշտապես, որ դա երեխայի կյանքի ճանապարհն է եւ այդ ճանապարհի սկզբնակետ ճանապարհն է։ Այդ մեկնարկից չափազանց շատ բան է կախված ապագայում, եթե ոչ ամեն ինչ, հա։ Հետևաբար դպրոցը պիտի միջավայր ստեղծի, որտեղ երեխան կարողանա բնականոն կենսագործել, զարգանալ եւ պատրաստվել հետագա կյանքին։ Հաճախ երբեմն օրինակ վերջին զանգի բարեմաղթանքների ժամանակ առաջներում շատ էին ասում, այ դուք մուտք եք գործում նոր կյանք, իր ամբողջ մեծ աշխարհ, այո, իր ամբողջ ծեծված լինելով հանդես, այս արտահայտությունը ճշմարտություն ունի։ Այո, երեխան դպրոցից հետո մուտք է գործում նոր հարաբերությունների դաշտ, որտեղ արդեն իր ձեռքը բռնած չեն տանում, այլ ինքը պետք է իր ձեռք բերած գիտելիքները, կենսափորձը կարողանա ինքնուրույն կիրառել, որպեսզի այդ աշխարհում կարողանա ճիշտ կողմնորոշվել։ Դպրոցը պիտի կարողանա երեխային հասցնել այդ կետին, որից հետո երեխան ինքնուրույն կկենսագործի։ Հայաստան, կարող եք որոշակի համեմատություն անել ձեր դպրոցական եղած եւ հետո ձեր դպրոցում դասավանդած շրջաների միջև, հա, ձերից ասած, այդ միջավայրի փոփոխության իմաստով ինչ է փոխվել այդ տարիներին։ Ես դպրոց եմ հաճախել 2000-ականներին, հա, 90-ականների վերջ, 2000-ականներ, ըստ էության դա խորհրդային դպրոց էր, թեև խորհրդային միությունն այլևս չկար, բայց ավանդույթները, ուսուցիչները, դրանք խորհրդային դպրոցի շարունակությունն էին, հա։ Ինձ դասավանդել են մարդիկ, որոնք կրթվել են խորհրդային միության ժամանակաշրջանում, այն ժամանակ մեր շատ դասագրքեր դեռևս թարգմանված խորհրդային դասագրքերն էին, բայց կար էական տարբերություն, որովհետև ձևը պահպանվել էր, բայց խորհրդային միության դպրոցի գաղափարախոսությունն այլևս չկար։ Խորհրդային միությունը ըստ էության գիտեր, թե ինչ է ուզում աշակերտից ստանալ։ Այլ հարց է դրա արժեքային կողմը, լավ էր, վատ էր, դա այլ քննարկելի հարց է։ Բայց դպրոցը ուներ ծրագիր։ Աշակերտը գալիս է այստեղ, դառնում է խորհրդային միության վաղվա քաղաքացին։ Սա երևում էր թե տնտեսական շեշտադրմամբ, հա, խորհրդային միության տնտեսությանը զուգահեռ դպրոցում շեշտադրվում էին բնական գիտությունները, բնագիտական առարկաները եւ միևնույն ժամանակ անուշադրության էին մատնվում հասարակական գիտությունները, որովհետեւ ըստ էության խորհրդային մարդուն անհրաժեշտ չէր մտածել եւ հարցեր տալ։ Մյուս կողմից այստեղ մանկուց երեխաներին սովորեցնում էին դառնալ հասարակության եւ քաղաքականության մաս, այնտեղ խմբակներ էին, պիոներներ,
կոմսոմոլներ եւ այլն, հա։ Այսինքն երեխան եւ մյուս կողմից հնարավորինս նվազեցնում էին ընտանիքի ազդեցությունը երեխայի կրթության վրա, որպեսզի լինի գաղափարական միասնություն։ Լուզումից հետո խորհրդային միության դպրոցը այս գաղափարական մասը թողեց մի կողմ, բայց շարունակեց կրթական նույն ավանդույթները։ Այսինքն իմ կրթման տարիներին դպրոցում թերևս չկար հարց, թե ինչ ենք մենք ուզում ստանալ այս երեխաներին։ Մենք ուղղակի իներցիայով կրթվում ենք։ Ավելի ուշ կրթական բարեփոխումները սկսվելուն զուգընթաց այդ հարցը առաջացավ։ Ի վերջո, ինչ ենք ակնկալում շրջանավարտից, ինչ ենք ուզում դարձնել երեխային, եւ հետո մենք հայտնվեցինք այդ փորձարկումների ժամանակաշրջանում, երբ այդ հարցի պատասխանները շատ տարբեր էին, բանավեջ կար դրա շուրջ, ի վերջո, իսկ իրականում դպրոցում կարծես թե կտրված էին թե այդ հարցից, թե այդ բանավեճից եւ շարունակում էին նույն իներցիան։ Ասել թե մեծ տարբերություն զգացի իմ սովորած եւ իմ դասավանդած դպրոցներում, ոչ։ Իհարկե փոխվել էր երաստիճան համակարգեր ներդրվել, կար ավակ դպրոց, կային կառուցվածքային, կային օրենսդրական լիքը փաստաթղթեր, որոնք իմ ժամանակ դեռ ընդունված չէին, հա, նույնիսկ հանրակրթության մասին օրենքը 2009 թվականին նոր ընդունվել է, ես 2008-ին ավարտեցի, այսինքն մենք այնտեղ նույնիսկ առանց օրենսդրական թղթերի ենք սովորում, բայց հենց դպրոցի ներսում զգալի փոփոխություն մանկավարժի գիտակցության մեջ, երեխայի ընկալման մեջ, ծնողի վերաբերմունքի մեջ ըստ էության չնկատվում։ Եվ այսօր էլ երևի թե դեռ այդքան մեծ փոփոխություններ չկան։ Խորթային տարիների դպրոցի մասին նոր ասացիք, որ ավելի շատ բնագիտական առարկաներն էին ուշադրություն դարձնում եւ հասարակագիտականն ավելի պակաս։ Ես չգիտեմ որքանով է ստույգ գրող Աղասի Այվազյանի տեսակետը, բայց մեր մի զրույցի ժամանակ նա պնդում էր, որ օտար լեզուները, օրինակ, կամ անուշադրության էին մատնված, կամ հատուկ վատ էին սովորեցնում, որպեսզի դու աշխարհի հետ շփման քո ճանապարհները չունենաս, փակ երկիր էր եւ ուղղակի տեղյակ լինես միայն այն ճշմարտությանը, որը մատուցում էր սովետական գաղափարախոսությունը, բայց դա թողնանք, ես եզրույթների, ուրեմն այս որոշակի տերմինների այդպես բում է գնում, հա, ու դրանցից մեկը արդեն քանի տարի մարտակենտրոն ուսուցում արտահայտությունն է։ Ես ուզում եմ այստեղ մի փոքր հստակեցնենք, ինչ է նշանակում մարտակենտրոն ուսուցում եւ ինչպիսին էր այդ իմաստով, հա, արդյոք մարտակենտրոն չէր խորհրդային կրթությունը։ Մարտակենտրոն կամ երեխայակենտրոն հաճախ ուսուցում, այո, ասում են, չգիտեմ, ես ամբողջովին ընկալում եմ ինչ է դա նշանակում, թե ոչ։ Որքանով որ ընկալում եմ, մարտակենտրոն, երեխայակենտրոն ուսուցումը պետք է միշտ հիշեցնի դպրոցին, որ ինքը գործ ունի երեխայի հետ, անհատականության հետ, որ ինքը մեծացնում է, կրթում է, դաստիարակում է անհատականություն եւ իր որոշումների կայացման ժամանակ այո պետք է ելնել յուրաքանչյուր երեխայի առանձնահատկություններից։ Մենք խոսում ենք նաև համընդհանուր ներառական կրթության մասին, ներառականությունը նշանակում է յուրաքանչյուր երեխա խոսքի ոչ միայն կրթության առանձնահատուկ կարիքների եւ պայմանների կարիք ունեցող երեխաների համար է, մասին է, յուրաքանչյուր երեխա ունի առանձնահատուկ մոտեցման կարիք եւ դպրոցը իր քաղաքականությունը մշակելիս, իր կրթության մեթոդները մշակելիս, որոշումները կայացնելիս պետք է առաջնորդվի յուրաքանչյուր երեխայի անհատական շահով։ Այս գաղափարախոսությունն այսպիսին է, ինչպիսին է այդ գաղափարախոսության պրակտիկ փորձարկումը, դա չեմ կարող ասել, որովհետև մենք կրթության ոլորտում չունենք սոցիալական ուսումնասիրություններ, կամ ունենք շատ քիչ սոցիալական ուսումնասիրություններ, որոնք համապետական ընդգրկում չունեն։ Սա կարծում եմ մեր կրթության կարևորագույն բացթողումներից մեկն է։ Երևի շեղվում եմ հարցից, մեր բոլոր կներեք Հայաստան ջան։ Ես ենթադրում եմ ձեր ասածից, որ մեր բոլոր այս տեսակ ծրագրերը, հա, մեր տեսակետները, մեր կարծիքները չեն հիմնվում հետազոտական աշխատանքների արդյունք, հա, այդպես տեղեկատվական բազաների վրա։ Այո։ Տեսեք, ես հիմա արտահայտում եմ կրթության մասին իմ տեսակետը, հա։ Ձեր մեկ ուրիշ հյուր կարտահայտի իր տեսակետը, այլ հարթակում այլ մարդ կխոսի, բայց այս տեսակետները երբեք չեն համախմբվում եւ չեն ընկնում ինչ-որ լուրջ բարեփոխման հիմքում, որովհետեւ իրականում մեր բոլորի տեսակետներն էլ մի քիչ մերկապարանոց են։ Մենք նույնպես խոսելիս չունենք այն հետազոտական հենքը, որի վրա պիտի կառուցենք մեր խոսքը։
որի վրա պիտի արտահայտենք մեր տեսակետը։ Ես խոսում եմ իմ աշակերտական փորձառությունից, ուսուցչական, որպես ծնող փորձառությունից ելնելով, որպես ուսուցիչներին վերապատրաստող, հետները շատ շփվող մեկը, բայց դա բավականաչափ հետազոտական հենք չի ապահովում, որպեսզի ես կարողանամ օբյեկտիվ տեսակետներ արտահայտել։ Իմ պարագայում ըստ էության ոչ մի աղետ դրանից չի ստացվում, բայց երբ որ կրթության կարևորագույն որոշումներն են կայացվում առանց այդ հետազոտական հիմքում, այստեղ մենք ունենք լուրջ խնդիրներ։ Ըստ էության, այսօր հանրակրթության ամենալուրջ խնդիրը ախտորոշման բացակայությունն է։ Մենք շարունակ պայքարում ենք հետևանքների դեմ։ Մենք շարունակ փորձում ենք լուծել մանր մունր խնդիրներ։ Բնավ չեմ նվազեցնում ձեռնարկված քայլերի կարևորությունը եւ այդ փոքր խնդիրների դեմ պայքարելու անհրաժեշտությունը։ Սակայն ախտորոշումն արված չէ։ Մենք չգիտենք, որոնք են մեր կրթական համակարգի ամենալուրջ խնդիրները։ Չգիտենք, չունենք հետազոտական ինստիտուտներ, որոնք աշխատում են դրա վրա եւ կրթության քաղաքականությունը, կրթության զարգացման ծրագրերը, կրթական գործընթացի հիմքում ընկած օրենքներն ու այլ իրավական ակտերը չենք ընդունում այդ սոցիալական ինստիտուտների արած հետազոտությունների արդյունքները հաշվի առնելով։ Ստացվում է, որ մենք ունենք մի հիվանդ համակարգ։ Այդ հիվանդությունը ունի տարբեր դրսևորումներ, տարբեր ճյուղավորումներ։ Մենք շարունակ պայքարում ենք ամեն մի ճյուղավորման, ամեն մի մետաստազի դեմ, բայց գլխավոր ուռուցքը չենք հայտնաբերում, որովհետև բժիշկները, երբ գործ ունեն հիվանդ օրգանիզմի հետ, նախքան բուժելը միշտ անում են ախտորոշում։ Հիվանդանոցներում լինում են առանձին ախտորոշիչ բաժանմունքներ։ Մարդիկ զբաղվում են բացառապես պատճառի փնտրտուքով, ոչ թե միայն հետևանքները վերացնելու։ Մենք այս տասնամյակների շարունակ անդադար ընկած ենք հաջորդ հետևանքի ետևից, իսկ քանի որ պատճառը դեռ կա, այդ հետևանքները անընդհատ առաջանալու են եւ մենք անընդհատ հետևից վազելու ենք եւ չհասնենք այն գլխավոր խնդրին։ Այքանի որ այդ սոցիալական հետազոտությունները չկան, ես այսօր չեմ կարողանա ասել, արդյոք մեր դպրոցներում այդ մարդակենտրոնության գաղափարը ներդրվել է թե չէ։ Իմ դիտարկումներով ոչ։ Հա, իմ դիտարկումներով ուսուցիչը դեռևս չի ելնում նրանից, որ գործ ունի անհատականությունների հետ եւ իր որոշումների կայացման, իր մեթոդների ընտրության հարցում ոչ չի ելնում ամեն երեխայի առանձնահատկություններից, եւ դա ունի թե սուբյեկտիվ եւ թե օբյեկտիվ պատճառներ։ Հա, այնպես չի, որ դա հեշտ է։ Այնպես չի, որ ուսուցիչը պատրաստ է դրան ու ուղղակի ունի ցանկություն դա անել։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե արդյոք խորհրդային կրթությունը մարդակենտրոն էր, մի փոքր շեղվեցի, կարծում եմ խորհրդային կրթությունը իր արժեք չէր դնում այդ անհատականության կերտման խնդիրը։ Այս կրթական համակարգն ուներ խորհրդային միության քաղաքացու կերտման խնդիր։ Եվ ձեր ասած խնդիր, օրինակ լեզվական սահմանափակումը, իմ նշած հումանիտար ոլորտներն անտեսելը, սրանք բոլորն արդարացված էին այդ տրամաբանության մեջ, որքան էլ որ մեզ այդ տրամաբանությունը հիմա պատը թվա, որքան էլ որ մեր բազմաթիվ խնդիրների ակունքը թվա, բայց համակարգի ներսում դա արդարացված էր։ Իրենք գիտեին ինչ էին ուզում ստանալ, ստանում էին։ Մենք այսօր չգիտենք ինչ ենք ուզում ստանալ եւ ստանում ենք ինչ պատահի։ Այստեղ դուք հիմա ձեր խոսքի մեջ նշեցիք երեխաների անհատականության, հա, խնդիրը, բայց սա կա նաեւ ուսուցիչների շրջանում եւ մեթոդի մասին խոսեցիք։ Այսինքն շատ են նաև բողոքները ուսուցիչների մեջ, որ պիտի նկատի ունենալ իրենց անհատականությունը նույնպես, իրենց առանձնահատկությունը նույնպես, իրենց դասավանդման մեթոդի ինքնատիպությունը նույնպես, այսինքն շատերը այդպես կաշկանդվում են, ասում են, որ կաշկանդված են ուղեցույցներով, ձեռնարկներով, հա, դասագրքերով, եւ իրենք ունեն ավելի լավ ճանաչում, ես չեմ վիճարկում այդ իրենց ըմբնումը, բայց ձեր կարծիքով մեր ուսուցչական համայնքի որքան մասն է, որ եւ ինչպես հետո ստուգել, լավ ասենք վստահեցինք, ասում ենք դիրմի կողմ դասագիրքն ու ձեռնարկը եւ ուղեցույցը եւ ինչպես կուզես այդպես, բայց ինչպես ասենք դրված արդյունքը հետո ստուգել, չափանիշը կամ չափորիշիչը քո անհատական մեթոդով հասար նպատակին թե ոչ։ Կրթական վերջին բարեփոխումներից էր հանրակրթության պետական չափորոշչի ընդունումը։ Նոր չափորոշիչը սահմանել է այն վերջնարդյունքները, որոնք ակնկալվում են միջնակարգ կրթական ծրագիրն ավարտած շրջանավարտից։ Այսինքն մենք ունենք սահմանված օրենսդրական վերջնարդյունքներ, որոնց պետք է բերենք հասցնենք սովորողին, երբ նա ավարտի 12-ամյա կրթությունը։
Ստուգումը դարձել է շատ հեշտ։ Արդյոք, եթե երեխաները բավարարում են այդ վերջնարդյունքներին, ուրեմն մանկավարժները ճիշտ են աշխատել։ Այդ ճանապարհի հարցը, արդյոք մանկավարժները իզորու են սեփական մեթոդներով հասցնել երեխային, թե ոչ, արդեն այլ ոլորտում է։ Ինձ համար լավագույն կլիներ այն տարբերակը, երբ այո յուրաքանչյուր մանկավարժի դրվեին արժև դրվեին այդ վերին վերջնարդյունքները, վերին սահմանը, որին պետք է հասցնել աշակերտին եւ տալ ազատություն ճանտրելու այն ճանապարհը, որով ինքը կբերեր։ Ցավոք, դարձյալ սեփական դիտարկումներով մենք այսօր չունենք այն մանկավարժական բազան, որն ի վիճակի է ինքնուրույնաբար առանց ուսումնաօժանդակ նյութերի, նույն առանց դասագրքերի, առանց ուսուցչի ձեռնարկների եւ այլ բազմաթիվ օժանդակ նյութերի կարողանալ ապահովել այդ վերջնարդյունքները։ Եթե մի քիչ խտացնենք գույները, ես չեմ կարծում, որ մենք ունենք նույնիսկ այն մանկավարժական բազան, որն ի վիճակի է այդ բոլոր ուսումնաօժանդակ նյութերով բերել հասցնել աշակերտին այդ վերջնարդյունքների։ Եվ խնդիրը կարողությունները չեն մանկավարժների, խնդիրը պատրաստական ուցունն է աշխատելու, նորը ընկալելու եւ անցնելու այդ ճանապարհը, հա։ Այսօր Հայաստանում բազմաթիվ վերապատրաստումներ են լինում։ Պարտադիր վերապատրաստումները որոշ ժամանակով ընդմիջվել էին, հիմա վերսկսվում են նոր ձևաչափով, բայց նույնիսկ այդ ոչ պարտադիր ատեստավորումից զատ կան բազմաթիվ կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ, քաղաքացիական նախաձեռնություններ, որոնք աշխատում են ուսուցիչների հետ, զբաղվում են նրանց մշտական կատարելագործմամբ։ Ուսուցիչները մասնակցում են եւ իմ դիտարկմամբ մասնակցում են բավական մեծ հաճույքով, կտրվում են իրենց առօրյայից, գալիս են, շփվում են կոլեգաների հետ, փոխանակում են փորձը, հետո վերադառնում են դպրոց, մոռանում են այն ամեն ինչ տեղի ունեցավ վերապատրաստումների ժամանակ եւ շարունակում են դասավանդել այնպես, ինչպես նախորդ բոլոր տարիներին։ Չի ստեղծվում կապը սովորածի եւ սովորեցվողի միջեւ։ Ինչպես աշակերտը չի հասկանում, ինչու է տվյալ առանձին նյութը սովորում, որն է դրա վերջնական նպատակը, այ ես այսօր ունեի գրականության դասից անգիր, սովորեցի, եկա ասացի, վաղը մոռացա, չհասկացա, թե դա որ դարակում դասավորվեց, նույն կերպ ուսուցիչը այսօր վերապատրաստվեցի, ոնց որ նոր գիտելիք ստացա, նոր հմտություն ստացա, բայց որ պետք է հաջորդ օրը կիրառեի, այդ կապը չստեղծվեց։ Իհարկե խոսքս բոլորի մասին չէ, սա ընդհանրացված պատկերացումներ են, եւ դարձյալ չեն հենվում սոցիալական հետազոտությունների վրա, բայց այսպիսին է շատերի տպավորությունը, ուրեմն գուցե այստեղ կա որոշակի ճշմարտություն։ Հայաստան շատ է խոսվում տղամարդ ուսուցիչների պակասի, հիմնականում ասում են ռազմագիտության եւ ֆիզկուլտուրայի, եւ դա համարում են աղետալի, հա, այդ պակասը տղամարդկանց։ Իսկապես կարծում եք, որ դա աղետալի բան է դպրոցում, եւ եթե այո, ինչպես արագորեն շտկել այդ վիճակը։ Ես կարծում եմ, որ տղամարդկանց ներկայությունը դպրոցում շատ կարեւոր է, հատկապես մեր հասարակության համար, որովհետեւ մեր երեխաներն առանց այդ էլ ստանում են տանը մեծ ամասամբ մայրական կրթություն, թեև նորաստեղծ ընտանիքներում կարծես թե այս վիճակը փոխվում է, այսինքն հայրերը շատ ավելի ներգրավված են երեխաների կրթության եւ դաստիարակության գործընթացում, բայց հիմնական շեշտադրումը մոր վրա է, եւ հետո գնում են դպրոց եւ դարձյալ ամբողջ ճոյիկական սերի ներկայացուցիչներն են, բոլորը զրկված են այդ արական միջավայրից, տղամարդկային կրթությունից։ Իհարկե կան պատմության ուսուցիչներ, երբեմն հանդիպում են լեզվի ուսուցիչներ, նրանք այնքան քիչ են, որ մենք իրար բոլորին դեմքով ճանաչում ենք։ Գյուղական համայնքներում այս վիճակը մի փոքր տարբերվում է, այնտեղ տղամարդ ուսուցիչներն ավելի շատ են, որովհետև դպրոցը գյուղական համայնքներում հիմնական աշխատանքի եզակի աղբյուրներից է, պետական աշխատանքի։ Ես համոզված եմ, որ երեխաները տարասեր կրթության կարիք ունեն, իսկ ինչպես փոխել այդ պատկերը, ինչպես ավելացնել տղամարդ ուսուցիչների քանակը, այստեղ հարցը լրիվ տեղափոխվում է սոցիալական տիրույթ։ Տղամարդիկ մեզանում ընկալվում են առավելապես որպես տան ֆինանսական հիմնական բեռը կրողներ, եւ ուսուցչի աշխատավարձը բնավ չի համապատասխանում այդ բեռին, եւ հետեւաբար տղամարդը աշխատելով միայն դպրոցում չի կարողանա հոգալ իր ընտանիքի տարական կարիքները։ Սովորաբար այն տղամարդիկ, ովքեր այնուամենայնիվ աշխատում են դպրոցում, զուգահեռում են դրանք տարբեր այլ աշխատանքների հետ, ինչը իր հերթին նվազեցնում է յուրաքանչյուր առանձին աշխատանքի որակը։
Կառավարության որոշմամբ 30-ից 50% բարձանում է այն ուսուցիչների սեպտեմբերից նոր ուրեմն ուսումնական տարվանից կբարձրանա վերապատրաստում անցած մանկավարժների ուսուցիչների աշխատավարձը, դա կարծես թե փոքր թիվ չէ։ Ինչպես է ընթանում գործընթացը, արդյոք վերահսկվում է դա և չունի արդյոք ձևական բնույթ։ Բնույթի մասին խոսելը վաղ է, որովհետև գործընթացը դեռ նոր-նոր սկսվում է, այո, կառավարությունը նոր ծրագիր ունի կամավոր ատեստավորման, կամավոր ատեստավորումը ենթադրում է, որ ուսուցիչները իրենք իրենց կամքով պիտի դիմեն նախարարություն, ատեստավորվեն, այսինքն լրացնեն իրենց առարկային հիման վրա կազմված տեստերը և որոշակի շեմեր հաղթահարելու դեպքում ստանան աշխատավարձի որոշակի բարձրացում։ Սա նա կրթական ընդհանուր բարեփոխումների դրամաբանության մեջ երկու հիմնական միտում ունի՝ բացահայտել այն ուսուցիչներին, ովքեր արժանի են խրախուսվելու և խրախուսել ըստ իրենց կարողությունների, նաև բացահայտել այն ուսուցիչներին, որոնք չեն կարողանում հաղթահարել շեմը, դա միջև 59%-ն է, 59%-ից ցածր հավաքած ուսուցիչները պարտադիր պետք է վերապատրաստվեն հաջորդ տարի և դարձյալ չանցնելու դեպքում գուցե նրանց մանկավարժական գործունեությունը կասեցնելու որոշում կայացվի, մինչև որ այդ շեմը կհաղթահարեն։ Բավականաչափ խրախուսիչ բան այս մոտեցման մեջ կա ուսուցիչների համար։ Ըստ նախարարության կանխատեսումների 3 տարի հետո մեր ուսուցիչների մոտ 41%-ը պետք է որ ստանան աշխատավարձի հավելավճար։ Նախարարության հիմնավորման մեջ իհարկե ես չգտա, թե ինչ հետազոտության հիման վրա են արված այդ կանխատեսումները, քանի որ մենք այսօր դեռ ընդհանրապես պատկեր չունենք, մինչև այս ամսվա մայիսի 31-ը դեռ նոր առաջին հայտերի ընդունելությունն է ավարտվում։ Բայց ասում են 7000 ուսուցիչ արդեն իսկ վերապատրաստվում է անցել։ Չէ, հիմա նոր դիմում են, մինչև մայիսի 31-ը դիմումների ժամկետներն են, դիմումներից հետո կկազմակերպվեն եւս տարիների տարբեր դասարանների ուսուցիչներ են։ 2023-ին մենք նոր կունենանք ամբողջական պատկերը, հա։ Ըստ նախարարության տվյալների դիմելիությունն իրենց բավարարում էր, այսինքն բավական թվով ուսուցիչներ ցանկանում են կամավոր վերապատրաստվել։ Արդյունքում, եթե ուսուցչի աշխատավարձը 50%-ով բարձրանա, այն մոտենում է մեր երկրի միջին անվանական աշխատավարձին։ Ես իհարկե կարծում եմ, որ ուսուցիչներն առանց ավելորդ վերապատրաստումների արժանի են միջին աշխատավարձ գոնե ստանալու, և բայց ունենք այն, ինչ ունենք, սա որոշակի առաջընթացային քայլ է։ Երևի թե գործընթացի միջնամասում գոնե արդեն հնարավոր կլինի խոսել թե ձևական բնույթի կամ ոչ ձևական բնույթի, թե արդյունքների վրա։ Ես լիահույս եմ ուղղակի, որ այստեղ դարձյալ չի լինի այն, ինչի մասին խոսեցի, հա, որ կստուգվեն ուսուցչի կարողությունները, ուսուցիչը կհամապատասխանի թե իր գիտելիքներով, թե մեթոդապես, բայց դա չի տեղափոխվի դասարան։ Ես համոզված եմ, որ մեր ուսուցիչների աշխատանքի որակ ուղիղ համեմատական չէ իրենց կարողություններին։ Հա, նրանցից շատերը շատ լավ մասնագետներ են, բայց որքան, ինչ տոկոսով է դա ներդրվում ուսուցման գործընթացում, դա այլ հարց է։ Ուսուցիչը կարող է հրաշալի անցնել ԳԹԿ-ի բոլոր տեստերը, բայց միևնույն է լավ չաշխատել դպրոցում, այսինքն շատ կարևոր հետադարձ կապի մեխանիզմներ ունենալ, հասկանալ արդյոք այդ թե ֆինանսական խրախուսումը, թե այդ իրավիճակի փոփոխությունը իսկապես ազդեցին բուն կրթական որակի վրա, թե ուղղակի բարելավեցին ուսուցիչների կենսամակարդակը, ինչին էլի եմ կրկնում, նրանք նույնիսկ այսպես աշխատելու բարակայում իհարկե արժանի։ Այստեղ մեր ժամանակը սպառվել է, բայց ես մի վերջին հարց ունեմ տալու, ու վերջին հարցը տալու համար ես պիտի հետ գնամ մեր առաջին հարցերից մեկին, երբ նկարագրում է կրթության, հա, ընդհանուր մեր հանրակրթական դպրոցի և կրթության վիճակը, այդպես, ինչ ասում, բժշկական այդպես եզրեր մեջ բերեցիք, մետաստազներ բառն ասացիք, այդպես հիվանդանոցային մի հատ վիճակ, ես կարող եմ ենթադրել, եթե մետաստազներն արդեն այդքան հաճել են, ուրեմն մահացու վիճակ է, արդեն մեռնող մարմնի հետ գործունենք, ուրեմն ինչ է պետք, ինչից սկսել, գուցե վիրահատությունը այդտեղ պետք, թե առաջերտին, ինչպես ասացիք, պետք է լավ ախտորոշում արվի։ Ես համոզված եմ, որ նախ պետք է ախտորոշել, հասկանալ արդյոք մահացու է թե ոչ, որովհետև մենք նույնիսկ դրա պատասխանը այսօր չունենք, և հետո մենք կարող ենք հառնել նորից, դա բնորոշում ես, այսինքն նույնիսկ եթե սկսել նույնիսկ զրոյից, հա, ոչ թե կառուցել նորը, բայց իմանալ ինչ ենք ուզում, հասկանալ, որ երեխան պետք է հասկանա ինչի է գալիս դպրոց,
Մեր դպրոցական կրթությունը հատվածական է։ Puzzle-ը այդպես էլ չի հավաքվում, հա, եթե ամեն առարկա փոքրիկ կտորներ են, եթե ամեն օրվա դասը մի փոքրիկ կտոր է, մենք յուրացնում ենք, բայց վերջնական puzzle-ը չի հավաքվում։ Եվ նույնիսկ ամենալավ սովորած երեխան դպրոցից դուրս գալիս չի հասկանում ինչ տարավ իր հետ, որն այն ամբողջականը, որը ստացավ։ Դրա համար մենք ունենք տարբեր բնագավառներում հատվածական գիտելիքներ ունեցող հասարակություն, բայց չունենք կրթված հասարակություն։ Շնորհակալ եմ հետաքրքիր բովանդակալի զրույցի համար, իսկ մենք կշարունակենք կրթության ու գիտության բարեփոխումների մասին մեր այս քննարկումների շարքը։